In chie ye kelima Ais kan tari heto hishelavor kharoch erekhaner uni Inchkan inknavstaha Inchi a iren etpes bahum Astvatsim menak inkner hima pakas ints Ինչի է եկել, այն էլ հիմա, հիմա, երբ ես հասիվ սկսում եմ հարմարվել էստեղի մթնոլորտին, հասիվ լեզու եմ գտնում Սոնայի հետ, ու հիմա Լիլիայի քույրը, այ քեզ բան։ Ավելի վատ բան այս պահին չէր կարող լինել։ Բայց ինչ եմ ես ինձ վածքում, ես Տիգրանի կինն եմ ու ես Տիգրանի տանն եմ։ Եթե անգամ նա Լիլիայի քույրն է, ես չպետք է ինձ վածկամ, ես ոչ մի վատ բան չեմ անում, ես այստեղ եմ որովհետև ինչ եմ որդում ինձ արդարացնել, ինչ է կատարվում, ախար ես իրավունք ունեմ Տիգրանի կողքին լինել, որովհետև Տիգրանն իմն է, մենք միշտ էլ սիրել ենք իրար, անգամ այն ժամանակ, երբ միասին չենք եղել, իսկ հիմա, աստվածի մի մայնձ ավելորդ եմ զգում, ինձ թվում է, թե ինչ-որ մի վատ բան եմ արել, ոնց որ հանցան գործած լինեմ, բայց այդպես չի։ Ես չեմ կարող թույլ տալ, որ ինչ-որ մեկը նկատի իմ անինքնավստահությունը։ Չէ, ես չեմ կարող թույլ տալ։ Ես գիտեմ, որ կեզ փողա պետք, որոշել ես ու միշտ կյանքով ապրես, գիտես էշտա, գիտես պետք աշխատես ու վերջ,
Ինչի լինում դες նան։ Ես հենց դրա համար եմ եկել։ Որոշել ես վերադառնաս։ Ուզում ես ին կյանքիդ վերադառնաս, հա՞, չդիմացար։ Մամ, ինչ ես փակվել սենյակում։ Չեմ փակվել, Արևիկ։ Բա ինչ էիր անում։ Ինչ են անում ներքևում։ Սոնայի սենյակում են մորաքրոջ հետ։ Պարզա։ Ես այդ կնոջը հազիվ հիշեցի, Լիլիայի թաղմանն էր, չէ՞, եկել։ Տեսել էի, բայց չէի հիշում։ Մամ։ Ինչ։ Նեղվել ես։ Ինչի համար։ Դե չգիտեմ, ինչ այդ կինը եկել է այստեղ, սենյակիցը դուրս չես գալիս, ոնց որ պատժված երեխա լինես։ Արևիկ, մի չափազանցրու։ Մամ, իսկ կարող է այստեղ մնա։ Չգիտեմ, հուսով եմ, որ ոչ։ Տեսար, որ նեղվել ես։ Արևիկ, վերջացրու։ Մամ, կարող է խանդում ես։ Արևիկ, վերջացրու։ Լավ, ես գնամ։ Ո՞ր։ Գնամ, որ չասես, որ պատժված երեխա ես։ Մամա։ Գուգո, ինչ ես նստել։ Մեքենան ներքևը քեզ ասպասում, արագացրու այդ տղա։ Ահա, գնում եմ։ Բարի ճանապարհ։ Այդ տղա մեկ-մեկ ժպտա գոնե։ Լսի, ուշադիր լսի, ես քեզ չեմ սիրում, չեմ սիրում։ Ինչ դժբախտություն, Գուգո ջան։ Բա ես հիմա ինչ եմ անելու, հա, Ռոմեո։ Ինչ ես ասում, Ռոմեոն, հո, Ռոմեոն դու ես, ես Գուգոն եմ։ Գուգո ջան, ես գիտեմ դու ում ես սիրում։ Ռոմեոն։ Գնա, գնա, Գուգո ջան, գնա, պատվերդ քեզ ա սպասում, արագ գնա, այ տղա, արագ։ Չէ, ես ուզում եմ աշխատեմ։ Հասկացա։ Այդ հիմա ինձ շատ-շատ ա պետք։ Ես կես հիմա մի բան կասեմ, վստահ եմ, որ շատ կզարմանաս։ Բայց այդը տենց ա, եթե դու իմ տղե լիներ, ես կես կյանքիս գնով հեռու կպայես ամեն ինչից, հատկապես հիմա, քանի որ զգում եմ, որ դու լրիվ ուրիշ ես, ես կես կօգնեմ։ Եթե լավ ընտանիք ունենաս, երեխեք, աշխատանք, ես կմտածեմ, որ այն ինչ որ ես չեմ ունեցել, դու ունես։ Ու կմտածեմ, որ իմ երազանքները դու ես իրականացնում։ Այդպես ծնողներն են անում, ինչ որ բան իրանք չեն կարող անել, ուրախանում, որ իրանց երեխեքն են անում։ Դու իմ տղեն ես, ես հենց այդ եմ ասում քո հանդեպ։ Շնորհակալ եմ։ Ինձ մի մոռացի։ Դու գիտես, որ ես չեմ կարող մոռանալ։ Չեմ ասում հաճախ արի։ Չէ, կգա։ Հետ քեզ պետք չի։ Ես էլ ոչինչ չունեմ ես աշխարհում։ Կյանքիս մնացած մասն էլ ստեղ անցնելու։ Դու ինձ մտքիդ մեջ հիշի, էդ ինձ հերիքա։ Գոնե կիմանամ, որ մեկ-մեկ մտածում ես իմ մասին։ Ու անտերության զգացումը դուրս կգա իմ մեջից։ Ես քեզ մի մարդու համար կտամ, ու իրան ամեն ինչ կբացատրեմ։ Բանարեկը չէ կա, Սոնա ջան։ Հեսա կգա։ Ինչ լավն ես դու։ Ես քեզ ինձ այսպես էլ պատկերացնում էի։
Սա քո սենյակն է, շատ սիրուն սենյակ ունես։ Սիրուն ա մայրդ, գիտես ինչքան էր խոսում քո մասին, երբ դու դեռ չէիր էլ ծնվել։ Ճիշտ։ Ամենուր զանգում էր, պատկերացնում էր քեզ, խոսում էր, ուրախանում էր։ Ինչ էր ասում։ Ասում եք դեռ չես ծնվել, բայց ամբողջովին իր կյանքը արդեն փոխել ես։ Էլ ինչ էր ասում։ Հայրդ քեզ չի պատմել։ Պապաս ինձ քիչ բան է պատմել։ Ինչի։ Չգիտեմ։